Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր ձեր հետ միասին քննարկելու ենք ներքաղաքական իրավիճակը Հայաստանում, իսկ ավելի կոնկրետ 3 քաղաքական հասարակական գործչի հայտարարությունները, կարծես 3-ն էլ հենց իրենց քաղաքական գործիչ են համարում, եւ այդ 3 գործչի հայտարարություններում ես տեսնում եմ մի շարք խնդիրներ, որը ես անպայման պետք է բարձրաձայնեմ, այստեղ ի սկզբանե նշեմ, որ ես չեմ քննարկում անձերին, դա ինձ համար առհասարակ հետաքրքիր չէ, ես քննարկում եմ միշտ գաղափարները եւ այն գաղափարները, որոնք իրենք հնչեցնում են, ես ուզում եմ քննարկեմ ձեր հետ միասին եւ պարզաբանեմ իմ մոտեցումները եւ համարում եմ, որ դա շատ օգտակար կլինի ընդհանուր առումով գործընթացին։ Երեքն էլ խոսք է գնում այս դեպքում կոնկրետ պարոն Տիգրան Խզմալյանի, պարոն Արա Պապյանի եւ պարոն Գուրգեն Սիմոնյանի մասին, երեքն էլ հարցազրույց են տվել վերջի 1-2 օրվա ընթացքում Նոյան Տապանի եթերում, հայերեն եւ ռուսերեն, եւ հասանելի է, ես հղումները կթողնեմ նաեւ մեկնաբանություններում, դուք կարող եք նաեւ դիտել այդ իրենց ելույթները, ամենայն հարգանքով անձերի հանդեպ, բայց ես պետք է իրենց կողմից հնչեցրած մի շարք խնդրահարույց այստեղ թեզերը պարզաբանեմ եւ մանրակրկիտ ձեր հետ միասին ներկայացնեմ ոչ միայն իմ մոտեցումը, այլ իմ գնահատականը, հիմնված նաեւ ոչ թե իմ անձնական, այլ կլինի դա միջազգային փորձից, Վրաստանի հետ կապված, որովհետեւ խոսքին պարոն Խզմալյանի թեման Վրաստանի հետ ուղիղ կապ ունի եւ ես երկար ժամանակ պնդել եմ, որ պարոն Խզմալյանը սխալ է թույլ տալի, երբ Վրաստանի այդտեղ կարգավիճակը Վրաստանում տիրող իրավիճակը առհասարակ ինքը օրակարգում չի դրել, այն էլ այն դեպքում, երբ պարոն Խզմալյանին են արգել է Վրաստան այց եւ ես դրանով նաեւ զբաղվում էի, հիշում եմ իրան, օգնել էի այդ թեմայի շուրջ նաեւ որ պարզաբանեինք այդ թեման եւ այստեղ հարցազրույցներ տար եւ այլն վրացական շրջանում, որովհետեւ իրեն վրացական գործող իշխանությունները արգելել են մուտք Վրաստան։ Եվ իմ համար զարմանալի էր եւ հիմա էլ ավելի զարմանալի է, որ այդ ամեն ինչից հետո պարոն Խզմալյանը նրա փոխարեն որ ընկալեր պարոն Փաշինյանի ասածը եւ փորձեր հասկանալ այնինչ երկար ժամանակ ասում ենք, որ Վրաստանը խնդիր է եվրոպական ինտեգրման ճանապարհի վրա, որով ես անձամբ զբաղվում եմ Վրաստանում եւ այստեղ եմ բացի նրանից, որ ծագումով այստեղից եմ, իմ գլխավոր նպատակներից մեկը հիմա ընդհանուր վրացական եւ հայկական ճանապարհը բացելն է դեպի Եվրոպական միություն։ Այսինքն ես դա բացահայտ եմ ասում այստեղ եթերների ժամանակ կարող եք դիտել նաեւ իմ հարցազրույցները, այդ թվում իմ վրացական ալիքի միջոցով այստեղ YouTube-ում ամեն օր վերջի օրերի ընթացքում Փաշինյանի այցից հետո խոսում եմ Հայաստանի եւ Վրաստանի միասնական Եվրոպայի ապագայի կարեւորության մասին եւ ռուսական այսօր իշխանության իդեմս ռուս օլիգարխ Բիձինա Իվանիշվիլու փորձերը, որ Ռուսաստանի պատվերով փակեն այդ ճանապարհը։ Եվ իմ համար զարմանալի է, որ ինչու հետ մենք գործ ունենք այս դեպքում, ես չեմ հասկանում, որովհետեւ զարմանալի է այն, որ պարոն Խզմալյանը հիմա արդեն վարչապետն էլ ասաց Եվրոպական խորհրդարանում։ Եվրոպական խորհրդարանը այդ օրերի ընթացքում, երբ որ վարչապետը այնտեղ էր, բանաձև էր քննարկում Վրաստանի թեմայով եւ հաջորդ օրը վարչապետի ելույթից հետո ընդունեց բանաձև Վրաստանի մասին։ Աննկարագրելի ծանր հետևանքներով եւ քննադատությամբ բանաձև է Վրաստանի մասին, որը հաստատում է վարչապետ Փաշինյանի գնահատականները եւ խոսքերը։ Այո, հաստատում է եւ սա այնպես չէ Փաշինյանի կարծիքն է թե չէ, ես էլ եմ հաստատում Վրաստանից լինելով։ Եվ հիմա մանրամասն դեռ քննարկենք։ Սկսենք պարոն Խզմալյանի ելույթից։ Նոյան Տապանում ինքը այդ ելույթում քննադատում է վարչապետ Փաշինյանի արտաքին քաղաքականությունը, հատկապես եվրոինտեգրման ճանապարհը, պարոն Խզմալյանը սկզբից ուրեմն մոտավորապես առաջի 2 րոպեի ընթացքում խոսում է նրա մասին, որ քննադատում է շատ կտրուկ վարչապետ Փաշինյանին, որ ինքը ինչպես թեզ է իբրև օգտագործում, որ Վրաստանը եւ Եվրոպական միությունը սառեցրած ունեն այդ գործընթացները, ինքը ասում է, որ սա մանիպուլյացիա է եւ փորձում է վարչապետը սա օգտագործել ինչպես թեզ, որ ներքի լսարանի համար եւ Հայաստանը բաց է թողնում ուրեմն ըստ իրեն այս պատմական հնարավորությունը, որ դեռ չի դիմել Եվրոպական միությանը անդամակցության կարգավիճակ ստանալու համար։ Եվ ուրեմն Խզմալյանը ասում է, որ Հայաստանի իշխող կուսակցությունը կրկնում է վրացական երազանքի ռազմավարությունը, խոսքով գնում է դեպի Եվրոպա, բայց իրականում փորձում է պահպանել ուրեմն կախվածությունը Ռուսաստանից։ Ուրեմն
այստեղ պետք է հստակ նշել, որ սա եւս մեկ անգամ շատ լուրջ եւ շատ մեծ սխալ է, որովհետեւ ես բազում անգամ ասել եմ, հետո մնացածի ելույթների մասին էլ որ խոսենք, նույն տրամաբանությունը համեմատել վրացական այսօրվա իշխանություններին եւ Հայաստանի իշխանություններին ուղղակի լուրջ չէ, հասկանում եք։ Պարոն Խզմալյանը Վրաստան գալ չի կարող։ Եթե Հայաստանում Եվրոմիության ուղղությունը ակտիվ չլիներ իշխանությունների, ոչ թե օրենք կընդունեին Եվրոպական միության մասին, ոչ թե Վրաստանի եւ Հայաստանի թեման կբարձրաձայներ Եվրոպական միությունում, կներեք, բայց վարչապետ Փաշինյանը ստիպված չէր այդ օրենքը ընդունել, որի ուղղությամբ Եվրոդաշինքը կոնկրետ Եվրոքվեի բանաձևով ձայներ եք հավաքել, ստորագրություններ, այդ թվում պարոն Խզմալյանը, ինչի համար ես գնահատում եմ իր ներդրումը, բայց վարչապետը եւ քաղաքացիական պայմանագիրը ստիպված չէր դա անել։ Եվ դա արել է այն իրավիճակում, ես ձեզ հիշեցնեմ, երևի դուք լավ տեղյակ չեք, բայց ձեզ հիշեցնեմ, Վրաստանը 2023 թվականի մարտ ամսին ներկայացնում է կոնկրետ օտար գործակալների մասին օրենք, որով խափանում է եվրոինտեգրման գործընթացը, ցույցերի հետևանքով հետ է քաշում այդ օրենքը, որտեղ մեծ բախումներ էր, եւ տարվա վերջին 2023 թվականի դեկտեմբերին Վրաստանը ստանում է Եվրոպական միության անդամակցության տեխնացուի կարգավիճակ, ի շնորհիվ այդ թվում վարչապետ Փաշինյանի անձնական ջանքերի, որը ինքը ուղղել է ուրեմն նախագահ Մակրոնին այդ ժամանակ համոզելու, որ Վրաստանին այդ կարգավիճակը տան։ Ես պատասխանատու եմ իմ խոսքերի համար։ Եվ շատ լավ Վրաստանում դա գիտեն։ Եվ Ֆրանսիան հրավիրեց այդ ժամանակ նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին եւ վարչապետ Ղարիբաշվիլին Փարիզ եւ պայմանավորվեց, որ կտա այդ կոնկրետ կարգավիճակը Վրաստանին, բայց մեկ պայմանով, որ Վրաստանով պետք է բացվի զենքի մատակարարումները ֆրանսիական դեպի Հայաստան։ Բացվեց, տվեց կարգավիճակը եւ հունվարին 2024 թվականի Հայաստանի նախաձեռնությամբ ստորագրվում է Հայաստանի եւ Վրաստանի միջև եվրոպական ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ, որում նշված է, որ կողմերը կիսում են ընդհանուր եվրոպական արժեքները։ Եվ այդ պարագայում Վրաստանի իշխանությունները սկսում են խախտել այդ փաստաթուղթը։ Ամիսներ անց, երբ հիշեցնեմ 2024 թվականի ապրիլի 5-ին տեղի է ունենում Բրյուսելում Փաշինյան Ուրսուլա ֆոն դեր Լայն Բլինկեն հանդիպումը, որտեղ որ պայմանավորվածությունները ձեռք բերվում, որ Հայաստանի տնտեսության դիվերսիֆիկացում տեղի կունենա, այսինքն արեք ուղիղ ասենք, որ Հայաստանը կպատրաստ կլինի Եվրոպական միությունին դիմել անդամակցության համար, բայց պետք է դրա համար դեռ դուրս գա Եվրասիական տնտեսական միությունից։ Եվ Վրաստանի տարածքով այդ փաստաթղթում գրված է, որում Վրաստանը չկա, բայց Վրաստանի տարածքով ինչպես տեխնացուի կարգավիճակ ունեցող պետություն, որովհետև Թուրքիայի հետ սահմանը փակ է եւ 24 թվականի ապրիլին դեռ պարզ չէր իրականում իրավիճակը ինչպես կզարգանա։ Փաստացի պետք է այստեղ արձանագրել, որ Եվրոպական միությունը ասաց Վրաստանով կմատակարարենք ամեն ինչ, որովհետև Հայաստանը Եվրասիական տնտեսական միությունից որ դուրս գա, լուրջ ճգնաժամով է անցնելու տնտեսական։ Իհարկե այդ ճգնաժամը կարելի է հաղթարել Եվրոպական միության շնորհիվ, բայց պետք է լինի ֆիզիկապես մատակարարման ուղի, միայն գումարը բավարար չէ, ֆիզիկական ուղի է անհրաժեշտ։ Այդ ամսվա մի քանի շաբաթ անց, վերջին Իվանիշվիլին հայտարարություններ է անում եւ ասում է Եվրոպական միությունը դա գլոբալ կուսակցություն, պատերազմի կուսակցության վերահսկողության տակ է այդ կառույցը եւ խափանում է եվրոինտեգրման գործընթացը։ Հայաստանը գնում է Եվրաքվեյով, ես այստեղ աջակցում եմ ամբողջ ընդդիմադիր դաշտին, որոնք եվրոպական օրակարգ ունեն, իշխանությունները ասում են մենք գնում ենք դեպի Եվրոպա, բայց իրականում խափում են ժողովրդին եւ հենց ընտրությունները կեղծելով հաղթեցին վրացական երազանքը նկատի ունեմ 2024 թվականի նոյեմբերի 28-ին խափանեցին, կանգնեցրեցին Եվրոպական միության անդամակցության գործընթացը, որից հետո ցույցերը մինչև այսօր շարունակվում են, որից հետո սարսափելի այստեղ իրավիճակ է ստեղծվել մարդու իրավունքների ուղղությունով եւ դրա մասին վերջերս կա կոնկրետ ուրեմն կարևոր փաստաթուղթ, որը նաեւ հասանելի է Եվրոպայում անվտանգության կառույցն է տրամադրել այդ փաստաթուղթը ուսումնասիրությունների հետևանքով։ Հիմա Հայաստանը, որ դիմեր Եվրոպական միությունին, բացի դրանից, ավելացնեմ, շատ կարևոր, ես խոսել եմ դրա մասին, այս ալիքում կոնկրետ ներկայացված է Վրաստանը քանի անգամ զենքի մատակարարումները, որ փակեց Վրաստանը։
Հետո որ տնտեսական խնդիրներ սկսեց Հայաստանի համար ստեղծել, միջև այսօր այդ տնտեսական խնդիրները կան եւ ռուսական ընդդիմությունը, պարոն Խզմալյան, Հայաստանում այսօր ասում է դրանում մեղավոր է կոնկրետ Հայաստանը, որովհետև Եվրոնեստի բանաձև է աջակցել։ Տեսեք այդ Գառնիկ Դանիելյանի հայտարարությունները 5-րդ ալիքի եթերում։ Եվ ստացվում է, որ Հայաստանը ձեր կարծիքով մանիպուլացնում է այն, որ աջակցել է Եվրոնեստի բանաձևին, որտեղ որ եվրոպական այդ ուղին է, որով Վրաստանին իբրև հիմք է տվել եւ Վրաստանը հիմա Հայաստանի համար այնպիսի խնդիրներ է ստեղծում, որ եթե մենք Թուրքիայի հետ սահմանը չբացենք, Հայաստանը Իրանում պատերազմի ֆոնին կարող է հայտնվել շրջափակման մեջ Վրաստանի կողմից, այո, ինչպես ձեզ, պարոն Խզմալյան, Վրաստան չեն թողնում, կարող է ամբողջ Հայաստանի համար այդպիսի շրջափակում կազմակերպեն, որովհետև այստեղ ռուսներն են իշխանությունում։ Եթե Հայաստանում ռուսական ռեժիմ լիներ, համոզեցնում եմ ձեզ, ոչ ձեր կուսակցությունը, ոչ մնացած արևմտամետ կուսակցությունները վաղուց ոչ թե խորհրդարանում ելույթ կունենային, բանաձև կներկայացնեին ու օրենք կընդունեիք այդ համատեքստով, այլ մոտավորապես այն իրավիճակում կլինեք, ինչպիսի մենք ենք այստեղ իրավիճակ, թշնամի պետության հայտարարված պատժամիջոցներ, տուգանքներ, դատարաններ, քանի անգամ եմ ես միայն եղել այդ դատարաններով։ Այսինքն ես այստեղից հստակ բոլորին ասում եմ, նախազգուշացնում եմ բոլորին. մի համարձակվեք համեմատել Հայաստանի եւ Վրաստանի իշխանությունները։ Սա արդար չէ, եւ ես լինելով Վրաստանից, սա միշտ ասելու եմ, որովհետեւ սա կեղծ է։ Եվ վարչապետի ասածը իբրև որ թեզ է, ես եմ ձեզ հարց ուղում։ Հարց եմ ուղում հանրային։ Եթե Վրաստանի ուղին ձեզ պետք չի, հարգելի Հայաստանի քաղաքացիներ եւ պարոն Խզմանյան, որը կուսակցություն է ղեկավարում, չէ, պատասխանատու քաղաքական գործիչ է։ Այսինքն դա իբրև թեզ է վարչապետը օգտագործում։ Հայաստանի տնտեսության ինչ տոկոսն է անցնում Վրաստանով եւ ինչ տոկոսը մնացած պետություններով։ Ինձ մի հատ ասեք էլի թվերը։ Ես դες ասեմ, 70-80% Վրաստանով, 20% Իրանով, միջև պատերազմ։ Միջև պատերազմ։ Բա պատերազմից հետո Իրանում նկատի ունեմ Հայաստանի տնտեսությունը որտեղով է անցնում, օդով, որ պետություններով, ցամաքով իհարկե, որ պետությունով։ Բա ինչպես է ստանում, որ դուք մի կողմից պոպուլիստական առումով դեմ եք Թուրքիայի հետ սահմանը բացվի, մյուս կողմից Վրաստանը ասում եք կարևոր չի, բա ո՞նց եք Եվրոպայի հետ կապված։ Արտաքին աշխարհի հետ որ պետությունով եք կապված։ Կամ ուզում կապվել։ Սա ուղղակի լուրջ չի իրականում քննարկել, որովհետև պարզ է, որ արտաքին աշխարհի հետ կապի համար Հայաստանին պետք է այդ թվում բացել Թուրքիայի հետ սահմանը, բայց Վրաստանի առումով վստահելի չի Վրաստանի իշխանությունը։ Էլ ավելի ինչպես ասել, ուրեմն պարզ։ Եվ սա զենքի մատակարարումի հետ խնդիր կա։ Հիմա Իրանի թե ուղղությամբ զենքի մատակարարումի հետ խնդիր կա, ո՞նց եք պատկերացնում դուք։ Ուղղակի ենթադրեք բոլորդ։ Կա չէ։ Բա Վրաստանով էլ որ փակա զենքի մատակարարումները, մտածում ենք ինչ իրավիճակում ենք գտնվում, թե մեզ ուղղակի հայրենասիրությունն է հետաքրքրում։ Մենք եփենք ձևավորվելու արդեն ինչպես հասունացած ազգ, որը ապրում է պատասխանատու իրավիճակում, այլ ոչ թե հույսները դնում չգիտեմ ինչու վրա, ինչպես շատ անգամ մեր պատմության ընթացքում արել ենք, որ մի կերպ ամեն ինչ մի ձև կլինի, էլի։ Հիմա շարունակեմ։ Ուրեմն այդ իբրև Հայաստանը կարող է անդամակցության համար դիմել։ Այսինքն Հայաստանը, եթե Թուրքիան սառեցված ունի Եվրոմիության հետ հարաբերություններ սահմանը փակ է, եւ Վրաստանը հիմա նաեւ այդ ճանապարհով է գնում, որ պետությունով է Եվրոպական միությունին միանալու։ Կղզի առանց ծով։ Լավ, Կիպրոսը կղզի է, ծովով։ Հայաստանը կղզի առանց ծով։ Որ պետությունով է միանալու Եվրոպական միության անդամ դառնալու։ Այսինքն տրամաբանական է այստեղ, որ ամբողջ ջանքերը ուղղել ենք Վրաստանի թեմային եւ Թուրքիայի հետ կայունացման հարաբերությունների։ Երկու առանձին տրեք, որը իրար հետ կապ չունի, որ մի ձև բալանսավորի Հայաստանը։ Մարտահրավերները։ Բացի դրանից, իբրև խոսքերի հայտարարությունները, դուք իմ համար զարմանալի է, որ դուք չեք նայում, կապ ունեք, չէ, եվրոպացիքի հետ։ Մի հատ խոսեք եվրոպացիքի հետ, էլի, դեսպանի հետ խոսեք Եվրոպական միության, Միացյալ Նահանգների դեսպանի հետ խոսեք, կամ ներկայացուցիչների ով կան այդտեղ։ Մի հատ հարցրեք, վարչապետ Փաշինյանը եւ վրացական երազանքը իրար նման են, թե իրար հակառակն են։ Հարցրեք։ Բայց ես կպատասխանեն դրա վրա, եվրոպացի կպատասխանեն, որ իրար հակառակ են։ Դուք մի հատ հակաեվրոպական հայտարարություն վարչապետից լսել եք, մենք Վրաստանում սարսափելի է արդեն։ Հակաեվրոպական հայտարարությունները հենց մակարդակի են ասել, որ արդեն անհնար է դրան ուղղակի այդ իրավիճակում գտնվել։ Բայց դուք իհարկե առանց պատկերացնելու դա համեմատություններ եք անում։
Հետո, դրանից հետո, ուրեմն, պարոն Խզմալյանը նաև խոսում է նրանից, որ մենք իբրև հրաժարվում ենք ցեղասպանությունից եւ Արցախից, առաջի հերթին Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով եւ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելու տրամաբանությամբ, որը անհրաժեշտ է խաղաղության համար Հայաստանի, պատմական հայրենիքների, պատմական տարածքների հարցը ներկա քաղաքական համակարգում մի դրեք։ Եվ դուք Եվրոպայում շատ լավ գիտեք հենց եվրոպական մոտեցումները։ Ստրասբուրգը, որտեղ որ վարչապետը ելույթ ուներ, պատմականորեն Գերմանիայի տարածք է, բայց վաղուց ֆրանսիական տարածք է։ Եվ Գերմանիան ինչ պետք է անի հիմա այդ պատճառով։ Եվրոպական միության անդամակցությունը ներառում է այն, որ նաև սահմանների փոխելու փոխարեն համագործակցության եւ խաղաղության ուղղությամբ են հիմնվում պետությունները, դա փաստ է։ Ցեղասպանությունից ոչ մեկ չի հրաժարվում։ Այդպիսի ուղղակի օրակարգ չկա, իմ նախնիները ցեղասպանությունը վերապրած են Կարսից եւ ցեղասպանությունից հրաժարվել մենք չենք կարող, ես չեմ կարող որևէ դեպքում աջակցեմ ցեղասպանությունից հրաժարվելու տարբերակը, բայց դա չի նշանակում, որ ցեղասպանության հարցը պետք է լինի համար 1 հարց։ Ինչու՞։ Շատ բարձ պատճառով։ Մենք փորձեցինք այդ ճանապարհով գնալ։ Հարգելի պարոն Խոսմալյան, այո, 2020 թվականի պատերազմի ժամանակ վարչապետ Փաշինյանը, որի քննադատելուց դուք արդեն չեք հոգնում, ասում էր հստակ, որ եթե դուք հիմա մեզ չօգնեք եվրոպացիքին, ապա թուրքերը նորից Վիեննայի տակ կանգնած կլինեն։ Այո, եւ ցեղասպանությունն էլ էր ասում իհարկե։ Անջատում հանուն փրկությունի էր ասում այդ ձևաչափը, ուրեմն Ղարաբաղի թեմայով։ Շատ լավ գիտեք այդ ամենը։ Ինչ է փոխվել դրանից հետո։ Դրանից հետո փոխվել է պարտված պատերազմ, եւ որտեղ որ աշխարհը ասաց, որ հա տարածքային ամբողջականությունով սա Ադրբեջանի տարածք է։ Հիմա մենք կարող ենք մեղադրել ամբողջ աշխարհից։ Օգուտը ինչու՞մ է այդտեղ, եթե մենք մեղադրենք ամբողջ աշխարհին դրանում։ Եվ արդյոք դրա միջոցով մենք կարողանալու ենք պահել Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքները։ Այստեղ պետք է ասել, որ հետո շարունակում է դրանից հետո եւ տնտեսական կապերի հետ է խոսում Ռուսաստանի հետ եւ այլն, ես բացատրեցի դա, ինչ կապ ունի, եւ պարոն Խզմալյանը նշում է, որ եթե Իրանը փլուզվի, ապա անվտանգության լուրջ խնդիրներ կլինի, համամիտ եմ, նույնն եմ ասում, եթե Իրանը ժողովրդավարական դառնա, ապա դա շատ ավելի լավ կլինի, որովհետեւ կարա դառնա Իրանը ճանապարհ նաեւ դեպի ուրեմն Եվրոպա, դեպի արևմուտք եւ այլն, այո, համամիտ եմ, այսինքն եթե Իրանը ժողովրդավար պետություն դառնա, շատ բան կփոխվի, այդ թվում Թուրքիայից եւ Վրաստանից հնարավոր կախվածությունը կնվազի։ Այդ եվրոպական ճանապարհի ուղղությամբ չէ, Իրանով Եվրոպա չես գնում, բայց ամեն դեպքում Իրանով կարող ես արևմուտքի հետ կապնվել, Ամերիկայի հետ, եթե արևմտամետ լինի Իրանը, շատ լավ կլինի, այս համամիտ եմ պարոն Խզմալյանի հետ։ Շարունակում եմ, պարոն Պապյանը, ինչքանով գիտեմ, ազգային ժողովրդավարական բևեռն է ներկայացնում եւ մի շարք կարևոր հայտարարություններ է արել։ Առաջի հերթին պարոն Պապյանը խոսել է, որ ուրեմն Եվրոպական միությունում իր հայտարարությունների մասին վարչապետի ասել է, որ Հայաստանը ճանապարհ է իր տարածքով տալիս Ադրբեջանին եւ դրա փոխարեն որևէ բան չի ստանում, սա ուղղակի սուտ է, որովհետեւ Հայաստանը արդեն է ստացել Ադրբեջանի տարածքով ճանապարհ դեպի Ռուսաստան, Ղազախստան եւ այլ ներմուծումներ եւ այլն, դա փաստ է եւ դուք չեք կարող փաստերը կեղծել եւ ասել, որ այդպես չէ։ Այդպես է, ավելի ասեմ։ Հայաստանը ստացել է, Ադրբեջանը դեռ չի ստացել։ Հայաստանի տարածքով դեպի Թուրքիա ոչ մի բան դեռ չի գնացել, դեռ։ Մենք առաջարկում ենք, գիտեք, ճանապարհ բացել վարչապետը նկատի ունեմ եւ մենք ոնց որ պետություն ասք եւ այլն, բայց դեռ չեն օգտվել։ Այսինքն մենք օգտվում ենք Ադրբեջանի ճանապարհներից, Ադրբեջանը դեռ Հայաստանից չի օգտվում։ Ինչ է ստացվում։ Կեղծ է այս թեզը։ Հետո տրիպը։ Պարոն Պապյանը այստեղ ասում է, որ սա սահմանային տարածքով օտար ուրեմն կառավարման տակ փոխանցելու մասին է, որը դե ֆակտո ինքնիշխանությունը հարվածի տակ է հասցնում։ Ուրեմն պարոն Պապյանը, որը Իրանից միշտ այսպես շատ Ամերիկայի հետ կապված մարդ է փորձել ներկայացնել, դեմ է հիմա ամերիկյան ծրագրի։ Պարոն Պապյան, բա գնացեք Վաշինգտոն, մի հատ հարցրեք Վաշինգտոնում, իրանք գոհ են թե դեմ են այդ ծրագրից։ Բա 26% որ ասում եք եւ այսքան տոկոս, մենք առանց ներդրում 26% ենք ստանում, բայց մենք ստանում ենք ամենակարևորը, չկա միջանցք։ Օտար, դուք որ այստեղ օտար պետությունին են փոխանցում կառավարումը։ Բա տեսեք հունվարին 14-ին, եթե ճիշտ եմ հիշում, ստորագրված Ռուբիոյի
եւ Արարատ Միրզոյանի միջև փաստաթուղթը, բա կարդացեք այդ փաստաթուղթը։ Հայերեն էլ կա, անգլերեն էլ կա, որ այդ փաստաթուղթում գրված է, որ Հայաստանի անվտանգության ծառայությունները ամբողջ թրիփի վրա ամեն վարքյան ունեն վերահսկողություն։ Բա ստացվում է, որ ճիշտ չեք ասում, պարոն Պապյան։ Շարունակում ենք։ Հետո արդեն խոսում է ուրեմն Իրանում տեղի ունեցող իրավիճակների մասին եւ ասում է, որ իշխանապողությունը Իրանում շատ դրական է եւ այլն, համամիտ եմ, նույն տրամաբանություն է, կարա եթե Իրանը այդ իշխանապողություն տեղի ունենա Իրանում կլինի Հնդկաստան, Իրան, Վրաստան, Եվրոպա ճանապարհ, համամիտ եմ, այո, բայց Վրաստանի թեման նաեւ պետք է պարզվի, որովհետեւ Վրաստանը այսօր ռուսական վերահսկողության տակ է եւ հետո պարոն Պապյանը շարունակում է եւ ասում է, որ ազգային բարերար է Սամվել Կարապետյանը, առաջերտին ես ձեզ ասեմ, որ Սամվել Կարապետյանը ռուս օլիգարխ է եւ մի հատ ազգային բարերար այստեղ ունենք, Բիձինա Իվանիշվիլի 14 տարի է իշխանությունը զավթել է Վրաստանում եւ Ռուսաստան է դարձրել Վրաստանը, գիտենք իր ազգային բարերարությունը, հայ թվում եկեղեցուն Իվանիշվիլին ինչ բարերարություններ է արել, Սամվել Կարապետյանը նույնպես ռուս օլիգարխին ազգային բարերար կոչել, ուրեմն ազգայինի հետ դուք շատ հեռու եք իմ պատկերացումով, եթե դուք Իրան համարում եք ազգային բարերար։ Եվ ինքը չի իրականում ասում է Կրեմլի քաղաքականության հետ կապ չունի։ Այսինքն Բիձինա Իվանիշվիլի երկուս ծրագիրը Կրեմլի քաղաքականության հետ կապ չունի։ Այսինքն բացահայտ Կրեմլը իրան աջակցում է, չգիտենք էլ ոնց աջակցի, եւ իր այդ Կրեմլի հետ կապ չունի։ Այսինքն մենք գիտենք, որ իրան ուղարկել են Կիրիենկոն, որ այստեղ իշխանապողություն կազմակերպի, Կրեմլի հետ կապ չունի, պարոն Պապյան։ Աննկարագրելի է եւ ուրեմն Պապյանը ասում է, որ եթե ընտրել Փաշինյանի եւ Կարապետյանի միջև, ապա Կարապետյանը ավելավն է, որտեվ ազգային կերպար է, հա։ Ուրեմն այստեղ պետք է ասել, որ այսպիսի ազգային կերպարից հեռու մնանք, որովհետեւ ռուս օլիգարխը տեսանք Վրաստանում ինչ արեց։ Ես ձեզ խորհուրդ եմ տալի, բացեք եւ բոլոր հոդվածները Վրաստանի մասին, վերլուծությունները, իմ ուրիշի ումի ուզում եք առհասարակ, Եվրոպական միության, Միացյալ Նահանգներ, մի հատ կարդացեք, հա, ռուս օլիգարխ Իվանիշվիլին ով է։ Եվ ինչով է Սամվել Կարապետյանը Իրանից տարբերվում, ռուս օլիգարխ Իվանիշվիլին ոչ մի բանից։ Ազգային, հա, ինչպես Կտրիչ Ներսիսյանն է, KGB-ի գործակալը ազգային գործիչ, այդպես էլ Սամվել Կարապետյանն է, իհարկե Ռուսաստանի կողմից ուղարկված այստեղ։ Եվ դուք որ Ամերիկան աջակցում է Փաշինյանին, հա, Վենսը եկավ ասեց բացահայտ։ Տրամպը բացահայտ ասում է Փաշինյանի հետ մենք կարողացել ենք հասնել լավ հարաբերությունների։ Զուգահեռ դրա Եվրոպական միությունը ամենաբարձր մակարդակի գնահատականներ է Փաշինյանին տալիս։ Տեսնում ենք դա նաև, չէ՞։ Եվ Եվրոպական խորհրդարան է կանչում, ինչ մակարդակով է իրան Մակրոնը ընդունում եւ այլն, դա փաստ է, չէ՞։ Ու դուք դրան զուգահեռ ասում եք Սամվել Կարապետյանը ավել լավ է, քան Փաշինյանը, ինչ խոսեմ, ինչ մեկնաբան եմ ուղղակի։ Ամեն ինչ շատ պարզ է իրականում։ Եվ հա, նաև այստեղ իհարկե Կտրիչ Ներսիսյանի թեման, բայց ընդհանուր առումով պետք է ասել, որ ասում ազգային ժողովրդական բևեռը դեռ չի որոշել կմասնակցի չէ ընտրություններում, ուրեմն եւ ինքը նաև խոսում է նրա մասին, որ Թուրքիան կարա փլուզվել քրդական իրավիճակի պատճառով, մենք այս ալիքում մանրամասն քրդերի հարցը քննարկել ենք եւ գիտենք, որ հակառակն է տեղի ունենում եւ ես դեմ եմ հորինված իրականության, Թուրքիան աննախադեպ ռազմական առումով հզորացել է, շատ ավելի քան Ղարաբաղյան երկրորդ պատերազմի ժամանակ, եւ մենք պետք է այդ վտանգները եւ այդ իրականությունը հաշվի առնենք, ես հորինված իրականության դեմ եմ, Ռուսաստանը թուլացել է տարածաշրջանում, Ղարաբաղով վճարել է Ադրբեջանին, այո, դա այդպես է, եւ Փաշինյանից որ դժգոհ եք, այդտեղ նաեւ զարմանալի է դա, եւ Հայաստանը, որ պետք է Միացյալ Նահանգների գլխավոր դաշնակցի կարգավիճակ ստանա։ Շատ լավ, պարոն Փաշինյան։ Բա ռուս օլիգարխը եթե Հայաստան ղեկավարի, ինչ գլխավոր դաշնակցի կարգավիճակ Միացյալ Նահանգների։ Բա իր ամեն ինչը Ռուսաստանն է, հասկանում եք։ Իր գումարը, իր ընտանիքը, իր գաղափարները, իր ամեն ինչը Ռուսաստանը։ Գուցե Փաշինյանը այսպիսի իդեալական ղեկավար չի։ Գուցե իդեալական ղեկավարի տեխնացու չկա, կամ ով էլ կա իդեալական ղեկավար, իրան մի փոքր ավելի այսպես իդեալական է դրսևորում, կամ դրսևորում են,
քան թե իրականում կան, որովհետև ղեկավարել պետությունը լրիվ ուրիշ բան է, քան քաղաքական գործիչ լինելը։ Եվ երբ պետությունը ղեկավարում ես, այն իրողության մեջ ես ապրում, որում կաս, այլ ոչ թե քո ցանկությունների, եթե ցանկությունների մակարդակով է առհասարակ, ապա միտեղ Կալիֆոռնիայի կողքը, որ Հայաստանը լիներ, շատ լավ ամեն ինչ կլիներ, իդեալական կարելի էր զարգացնել, բայց դու ստիպված ես գործել այն տարածաշրջանում, այն մարտահրավերներով, որտեղ որ դու կաս։ Այսինքն, այս իրավիճակում Սամվել Կարապետյանին աջակցելը բաց այդ ուղղակի խոսում է նրա մասին, որ դուք ներքաղաքական օրակարգը եւ ինչ-ինչ անհասկանալի կապերը նաեւ Կարապետյանի հետ ավելի բարձր եք դնում, քան փաստացի Հայաստանի շահը, որտեղ Միացյալ Նահանգները ուզում են, որ Փաշինյանը վերընտրվի։ Եվրոպական միությունը ուզում է Փաշինյանը վերընտրվի, այլ ոչ թե ռուս օլիգարխ հաղթի, եւ ասեմ ձեզ, Իվանիշվիլին երազում է ռուս օլիգարխ հաղթի։ Մոսկվան երազում է, որտեղ դրանից հետո վերջ Հայաստան-Վրաստանի հարցը կավարտվի, վերջ։ Չի լինի էլ այդ հարցը։ Այդ պայքարը իմաստը կկորցնի, հասկանում եք։ Եթե Հայաստանն էլ ընկնի ռուս օլիգարխի ղեկավարության տակ, ապա Վրաստանը մենք ազատագրել երբեք չենք կարողանա, վերջ։ Հայաստան-Վրաստան միասնական, կտրիչ ներսիսյանական տրամաբանությամբ կրոնական կառավարություն է լինելու, հայկական Խամենեի իրան կդարձնեն եւ վերջ։ Ամեն ինչ բարձր, ինչպես է Իվանիշվիլին կառավարում 14 տարի Վրաստանը։ Նստեք ուսումնասիրեք, էլի, մանրամասն նկատի ունեմ, ոչ թե sense լսել եք մի բան, մանրամասն։ Ինչպես է կառավարում եւ մի հատ պատկերացրեք այդպես, եթե կառավարի Սամվել Կարապետյանը։ Երազանք կլինի դրանից հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ուղղակի։ Համոզեցնում եմ, որտեվ այսօր վրացի ժողովուրդը ինձ ասում է. «Գյորգի, փոխանցի հայերին, Հայաստանին, որ մենք կերազեինք հիմա Փաշինյանի նման ղեկավար ունենալ, որովհետև Վրաստանում այն իրավիճակն է, որ հանկարծ նույն սխալը թույլ չտան ռուս օլիգարխին չաջակցեն»։ Այսինքն այստեղ ամեն ինչ պարզ է եւ ես ուղիղ ասեմ, ով փորձելու է Սամվել Կարապետյանին աջակցել կամ գիտակցում է, որ ռուսական սցենարին է աջակցում, կամ չի գիտակցում եւ դա էլ է խնդիր, եթե չկարող այսքան բան գիտակցել։ Եվ վերջ, այս Պապյանի թեմայով էլ ավարտենք եւ երրորդ ուրեմն մեկնաբանությունը ուզում եմ անեմ պարոն Գուրգեն Սիմոնյանի շնորհապետական կուսակցության ուրեմն առաջնորդի կամ ղեկավարի հայտարարությունների մասին։ Եվ այստեղ պարոն Գուրգեն Սիմոնյանը խոսում է, որ ուրեմն բռնապետական ինչ որ մոտեցումներ ունի Փաշինյանը դրա մասին, եւ սահմանափակում է ուրեմն կարծիքի ազատություն եւ այլն, այստեղ առաջինը պետք է նշել, որ կարծիքի ազատությունը եւ պետական կառավարման համակարգը իրարից պետք է անջատել։ Այսինքն, եթե պետական կառույց կա ցեղասպանության հուշահամալիր այս դեպքում, թանգարան, եւ այդտեղ որևէ մեկը Հայաստանի արտաքին քաղաքականության դեմ ինչ որ բան է նվիրում բարձր պաշտոնյա օտար հյուրին, դա խոսքի ազատության հետ կապ չունի։ Խոսքի ազատությունը Հայաստանի այն մակարդակով է, որ դու ինչ ուզում կարող ես ասել։ Հիմա համեմատեք պարոն Գուրգեն Սիմոնյան, խոսքի ազատությունը սահմանափակումը ինչ է նշանակում բռնապետություն։ Ես Facebook-ում post եմ գրել, ինձ դրա պատճառով հրավիրել էին դատարան, խորհրդարանի անդամի մասին։ Ասել եմ, որ իմ պատկերացումով ինքը հակապետական գործունեություն է ծավալում Վրաստանի առումով։ Եվ ինձ հրավիրեցին դատարան եւ ասացին ի վերջո, որ ես որ իրան դա տեսնեի միտեղ երեսին ասեի բանդ կուղարկեին, բայց որ Facebook-ում եմ գրել, միայն 2000 ԱՄՆ դոլարով ինձ տուգանել են։ Այո, այ դա է բռնապետությունը, պարոն Գուրգեն Սիմոնյան։ Իսկ այն, որ դուք հանգիստ այդտեղ բոլորդ կարող եք Փաշինյանին որտեղ ուզում եք, ոնց ուզում եք, ինչ ուզում եք ասել եւ անել, բայց այն, որ թույլ չի տալիս կոնկրետ, որ պետական համակարգի ներքո ինչ որ մի բան լինի, որը հակասում է խաղաղության օրակարգին, դա բռնապետություն չի առհասարակ։ Եվ ավելին, այստեղ էլ եմ ասում, մի հատ տեսեք, էլի Վաշինգտոնը, Բրյուսելը ինչ է ասում, Փաշինյանը բռնապետ է, թե ժողովրդավար առաջնորդ է։ Մի հատ տեսեք, էլի։ Շատ կարևոր է, չէ՞ դա։ Բացի դրանից, այստեղ ուրեմն ինքը նաև քննարկում է նրա մասին, որ Փաշինյանը իբրև միշտ սխալ տեղեկատվություններ է տարածում եւ այլն, բացի դրանից, որ պատերազմի հրահրում է տեղի ունեցել Փաշինյանի կողմից, որ հրաժարվում է Արցախի թեմայից եւ կադաստրի փաստաթուղթ է պահանջում եւ դա նոր ագրեսիա հրահրում։ Ոչ, ասեմ ինչու։ Որովհետեւ Հայաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքները, Վրաստանի միջազգայինորեն ճանաչված տարածքները
Ուկրաինայի, Ադրբեջանի, Ղազախստանի, Ռուսաստանի, Մոլդովայի, Բելարուսի հետ սովետական սահմաններն են։ Ուստի եթե հետ սովետական սահմաններից դուրս է որևէ մի բան եւ դրա մասին Հայաստանը չի խոսում, ապա դա ապահովում է Հայաստանի անվտանգությունը, այլ ոչ թե հրահրում է նոր պատերազմ։ Դա շատ պարզ է։ Բացի դրանից Հայաստանին որ խաղաղություն պետք է, ես նկարագրեցի, Վրաստանով զենքի մատակարարումների խնդիր, Իրանով զենքի մատակարարումների խնդիր, տակը ինչ է մնում։ Թուրքիա, Ադրբեջան, մտածում ենք, թե մենք զուտ ուզում ենք որ Փաշինյանը, մենք պատկի ինչ եք մտածում առասակ վարչապետի մասին, հա, որ ինքը ամեն ինչ ուզում է կարող է անել, հա, թե ուղղակի ղեկավարում է պետությունը եւ ինչ իրավիճակ է այդ պետությունում, այդ իրավիճակից է դուրս գալի։ Զարմանալի հարց է, շատ զարմանալի։ Դուք որտեղից եք պատրաստվում, եթե ինչ որ թեմաներ բարձրաձայնում եք, Հայաստանի անվտանգությունը ո՞նց եք ապահովելու առանց խաղաղության օրակարգի։ Այս կոնկրետ մարտահրավերների իրավիճակում, այդ թվում կոնկրետ տնտեսականը կողքի դնեմ մատակարարումները, երկու ուղղությունով էլ խնդիր կա, Վրաստանով էլ, Իրանով էլ։ Բազեքի մատակարարումները։ Դրանից հետո կադաստրի թուղթը, այո, Հայաստանի Հանրապետությունին պետք է, որ բոլոր իր հարևանների հետ սահմանը դելիմիտացված, դեմարկացված ունենա։ Երբ հարևանը ճանաչում է սահմանը, որ այո, սա է սահմանը այստեղ է անցնում, դա ամենալավ ապահովությունն է իրականում սահմանի, այլ ոչ թե որ հարևանիդ հետ խնդիր ունես սահմանի պատճառով, որտեվ եթե պատերազմ սկսվի, կսկսվի խնդիր լինելու պարագայում, այլ ոչ թե խնդիր չլինելու։ Սրանից պարզ բան։ Նաև պատմական առումով համեմատվում է նրան, որ Չեմբերլենի հետ, որ եթե այդպիսի զիջումներ անես։ Այո, այդպիսի տրամաբանություն նաև եղել է, ես էլ եմ նույն բանը հայտարարել, որ այո, զիջումներ չի կարելի անել, բայց չափից դուրս զիջում չենք արել։ Դա է հարցը։ Ինչ նկատի ունեմ, թրիփի մենք միջանցք չենք զիջել։ Բա մնացածը Հայաստանի Հանրապետության տարածքներից դուրս է։ Երեք էլ հենց դրա մասն էի անում կոնկրետ վերլուծություն, որ այնինչ Հայաստանի տարածքում է մենք զիջել չենք կարող։ Իսկ մնացածը, ինչ վերաբերվում է խոսքին հակամարտության տրամաբանության Լեռնային Ղարաբաղի, այդտեղ զիջելու մասին չի խոսքը, որովհետև մի բան որ զիջես պետք է քոնը լինի։ Ղարաբաղը որ մերը լիներ միջազգային առումով ճանաչված, այս խնդիրը չէր լինի, հակամարտություն չէր լինի։ Մենք ի սկզբանե գիտենք, որ Ղարաբաղը հակամարտություն է։ Ինչու՞, որովհետև դա լուծված հարց չէր։ Շատ լավ գիտենք դա։ Պարզ է կարծում եմ, շատ իրականում հեշտ եւ պարզ է։ Այո, ամեն ինչ փոխանցել բռնապետին չի կարելի, եւ մենք այդ պատճառով Զանգեզուրի միջանցք չենք փոխանցել, դրա փոխարեն կա տրիպ, որը Զանգեզուրի միջանցք չէ եւ միջանցք չի տալիս Ադրբեջանը։ Շատ կարեւոր է դա։ Եվ հետո արդեն անկախության հռչակագրի մասին է խոսում պարոն Գուրգեն Սիմոնյանը, նորից ասում է, որ դա հիմքն է հայկական պետականության եւ այլն։ Հայկական պետականության հիմքը ժողովուրդն է, պետությունն է, այլ ոչ թե մի փաստաթուղթ կոնկրետ, նույնիսկ անկախության հռչակագիր։ Հայաստանը առհասարակ Վրաստանը խոսքին վերականգնել է իր անկախությունը իրականում առաջի հանրապետության։ Այսինքն, բայց հետ սովետական սահմաններում, տեսեք, ոչ թե առաջի հանրապետության սահմաններում, ուշադրություն դարձրեք դրան, որովհետև Վրաստանը շատ լավ հասկանում է, որ առաջի հանրապետության սահմաններով ինքը տարածքային նկարտումներ կունենար բոլոր հարևանների հանդեպ։ Հայաստանը նույնպես իրականում կարող է վերականգնել առաջի հանրապետությունը, հարցը դրանում չի։ Իրավական առումով այդ անկախության հռչակագրում խնդիրը այն է, որ Լեռնային Ղարաբաղ է նշված։ Իսկ Լեռնային Ղարաբաղը Հայաստանի հանրապետության արդեն անկախությունը նորից վերականգնած հանրապետության տարածքներում չի գտնվում, որովհետև վերականգնվել է հետսովետական սահմաններով, եւ դա խնդիր է ստեղծում Հայաստանին, այլ ոչ թե անվտանգության հիմք։ Եվ մնացածը արդեն վերաբերվում է իրականում արդեն Իրանի հարցին նաեւ եւ խոսում է նաեւ պետք է, հա, Իրանի հարցի մասին է խոսում եւ հարցումների մասին, դա արդեն առանձին հարցեր են, այդքան մեր օրակարգում չեն այս պայդրությամբ։ Հարգելի այրենակիցներ, ես կարծում եմ, որ սրանով կամփոփեմ, ես համարեցի կարևոր, որ արձագանքեմ եւս մեկ անգամ ամենայն հարգանքով անձերի մասին եւ անձերի հանդեպ, ես անձերի մասին այստեղ խոսելու նպատակ չեմ ունեցել եւ կարծում եմ, որ այսպիսի
ձևաչափը եւ արձագանքները ինչ-ինչ թեզերի, որը հնչում է հայկական դաշտում, անհրաժեշտ է նաեւ եւ առողջ մոտեցում է։ Եվս մեկ անգամ, եթե որևէ մեկը եւ մեկնաբանություններում նաեւ բոլորիդ հորդորում եմ անպայման, եթե սրա դեմ որևէ մեկը անի, անպայման այդ մեկնաբանությունները կսահմանափակվեն, որևէ մեկին չվիրավորել։ Այս 3 անձին այդ թվում ոչ մի դեպքում հարցը անձի մասին չի, թեման քննարկեք, համամիտ եք այն, ինչ ես ասացի նրա հետ, կարող է իրանց հետ եք համամիտ, այդ էլ ասեք, խնդիր չի, բայց թեման, ոչ թե անձերը, պետք է սովորենք մենք արդեն անցնել դեպի գաղափարներ քննարկելու, այլ ոչ թե անձերին քննարկելու, սա շատ կարևոր է։ Շնորհակալ եմ հարգելի հայրենակիցներ, ուշադրության համար, կհանդիպենք